Խմբագիրը ինչու՞ չէ կարող սպասել, որ նիստը վերջանա, նոր լրագրողները դուրս գան։ Ինչ խնդիր կա։ Ինչ խնդիր կա, ինչ են անում։ Ինչ են անում իրենք, որ ուղղակի մասնակցում են հանձնաժողովի նիստին։ Երբ որ նրանց արգելված չէ, իրենք անցաթուղթ ունեն։ Եվ խնդրենք ձեր ձեռքերը հանեք։ Եվ հազար ներողություն, կներեք։ Ես հարցազրույց չէի տալի, դրա համար ձեռքերս գրպանումս էր։ Դուք տեսաք, որ ես հարցազրույց էի տալիս։ Չէ, դե կանգնեցիք, ուզում էիք խոսել։ Ես չէի ուզում խոսեի։ Դե հարց է հնչել լրագրողի կողմից, որ Մինչև էդ էլ էր հնչել։ նախագահը թույլ է տվել, որպեսզի տվյալ լրագրողները նիստին մասնակցեն, դրանից հետո նոր դուրս հրավիրեն իրենց ըստ կարգի։ Խոսքը դրան է վերաբերում։ Չեք մեկնաբանում։ Ոչ։ Ինչու՞։ Որտեւ դուք բոլորդ պետքա ծանոթ լինեք։ Մենք ծանոթ Ռեժիմի եւ հավատարմագրման կարգի։ Օրենքը թույլ է տալիս, որ նրանք կարող են անցակետով մտնել։ Անցաթուղթ է իջեցրել։ Կներեք։ Լրագրողների համար հատուկ անցաթուղթ է իջեցրել եւ լրագրողները պատգամավորի գործունեությունը այս պահին լուսաբանում են։ Ոչ, այդպես այդպիսի բան գրած չկա այնտեղ։ Հստակ, կներեք, կներեք, հստակ նշած է, որ տվյալ լրագրողը պատգամավորի կամ պատգամավորի օգնականի ուղեկցությամբ գնում է հանդիպում է պատգամավորի հետ, սենյակում հետ է գալիս եւ հետ է ուղեկցվում։ Հիմա կարա՞ք բացատրեք, ինչի մասին է խոսքը։ Աշխատանքը լուսաբանելու չի կարող։ Ժողովուրդ, խնդրում եմ, էլի դուք ստորագրում եք այդ փաստաթղթի տակ։ Եվս մեկ անգամ կոչ եմ անում, նորից ծանոթացեք։ Շնորհակալություն։ Իմ հարցին կպատասխանեք, թույլ է տվել, խոսքը դրան է վերաբերում, այստեղ կարգավորումը ո՞րն է։ Անդրանիկ Քոչյանը կամ որևէ հանձնաժողովի նախագահ չի կարող թույլ տալ, բացի հավատարմագրված լրագրողներից, այլ լրագրողների գործունեություն իրականացնել։ Իրականացնել, շնորհակալություն։ Որ օրենքի կարգավորում չկա նման, որ իրանք Գեղամ Մանուկյանը իր բան կարող է ծանոթ չլինել, բայց դուք պետք է ծանոթ լինեք։ Հիմա ինչ եք օրենքներից է մեջբերում անում։ Թույլ տվեք, որպեսզի աշխատողները ներս մտնեն։ Դուրս պետք է հրավիրենք։ Եթե ինքնակամ չեն լքում։ Բայց նիստը վարողը ասաց դեմ։ Ես նորից եմ կրկնում։ Ասաց նիստը, ասաց լրագրողների։ Ինչ։ Ազգային անվտանգության հարց է։